Զրույցի են գրավիրել Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանին, նախագահի թեկնածու Արմեն Սարգսյանի հետ հանդիպած Հայազգային կոնգրեսը, հիշեցնեմ, հաղորդագրություններ տարածել, շեշտելով 2017 թվականին զանգվածային կեղծիքներով ընտրված ազգային ժողովը լեգիտիմ չէ, հետևաբար նրա կողմից ընտրված նախագահը ևս անկախ անձից չի կարող լեգիտիմ համարվել։ Հայազգային կոնգրեսը նախագահի ընտրության գործընթացին մասնակցելը հավասարազոր էր համարել իշխող ռեժիմին օգնելուն ստեղծված ապօրինի համակարգը լեգիտիմացնելու մեջբերում եմ անպատվաբեր գործին։ Բարև ձեզ, պարոն Զուրաբյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Լավ, չշնորհավորեցիք Արմեն Սարգսյանին։ Չէ, շնորհակալություն եի հայտնում, պարոն Զուրաբյան, եւ Արմեն Սարգսյանը ցանկանում էր իր երթմնակալությունը տեսնել նախկին նախագահներին։ Տեր Պետրոսյան այսօրվա ներկաների շարքում չկար, պարոն Զուրաբյան, հրավեր ուղարկվել էր, եթե այո, ինչու այն չի ընդունվել։ Ես չէի ցանկանա նախագահի փոխարեն խոսել, դրա համար պետք էր զանգարել իր մամլուքարտուղարին, բայց կարող եմ ենթադրել, որովհետև դա ընդհանուր դիրքորոշումն է։ Մենք Արմեն Սարգսյանի հետ հանդիպելուց հետո մամլո մի պրես ռելիզ ենք տվել, մամլո թողարկում, որտեղ հստակ ասել ենք, որ մենք համարում ենք Արմեն Սարգսյանին անկախ անձից, որևէ նախագահին այս պաշտոնում ոչ լեգիտիմ։ Մի պարզ պատճառով, որովհետև մենք ի սկզբանե հասկացել ենք ու իմացել ենք, որ այս ամբողջ համանրական հանրակրթեն նախաձեռնվել է բացառապես մեկ նպատակով՝ երկարաձգել Սերժ Սարգսյանի իշխանությունը արդեն վարչապետի կարգավիճակով, իսկ այդ ընթացքում եւ համանրական հանրակրթեն է կեղծվել, եւ ազգային ժողովի ընտրություններն են կեղծվել, եւ այդ նոր համայնության, կեղծված համայնության շրջանակներում կեղծված մեծամասնության կողմից նախագահի նշանակումը արդեն պարզ է, ինչքան լեգիտիմություն ունի։ Այնպես որ ոնց կարող ենք մասնակցել ոչ լեգիտիմ նախագահի ինագուրացիան։ Պարոն Զուրաբյան, նայեք, Ռոբերտ Քոչյանը եւս չի մասնակցել երթմնակալությանը, բայց շնորհավորել է Տեր Պետրոսյանի չմասնակցությունը, ուզում եք ասել արդեն վերաբերմունք է շնորհավորանքել չի լինի։ Ուրեմն փաստորեն նա կարծես ընդունել է լեգիտիմությունը այդ ընտրության։ Բնականաբար այդպես էլ պետք է վարվեր, որովհետեւ Ռոբերտ Քոչյանն էլ մի այլ նախագահ է, որը լեգիտիմության հետ բազմապիսի խնդիրներ ունի, սկսած Հայաստանում ապրելու 10 տարվա տեղեկանքից։ Իսկ Տեր Պետրոսյանը? Տեր Պետրոսյանը չի արել նման բան, ճիշտ է։ Նկատի ունեմ, հնարավոր է նաև Տեր Պետրոսյանը շնորհավորի, թե չմասնակցությունը արդեն վերաբերմունք է։ Ես չեմ կարծում, իհարկե իր տեղը նորից եմ ասում, իր փոխարեն խոսելու իրավունքը, բայց չեմ կարծում, որ մեր դիրքորոշման տրամաբանությունը հուշում է, որ նման բան չի լինի։ Պարոն Զուրաբյան, այսօր հանդիպելով լիազորությունների ժամկետն ավարտող Սերժ Սարգսյանին, Արմեն Սարգսյանը հայտարել է, ես մեջբեր եմ, հաջողության հասնելու գրավականը կարծում եմ ոչ միայն նախորդ 30 տարիներն են, այլ հատուկ վերջին 10 տարիները։ Արմեն Սարգսյանը ակնկալում է, թե Սերժ Սարգսյանի հետ միասին շատ սերտ աշխատելու է երկար տարիներ։ Ինչ ենթատեքստ եք տեսնում այս հայտարարության մեջ։ Մենք փաստորեն խոսում ենք այն վերջին 10 տարիների մասին, որոնց ընթացքում Հայաստանի պետական պարտքը 1.5 միլիարդից բարձրացել է, դարձել է 7 միլիարդ դոլար, ծանրանալով մեր ուսերին եւ ապագա սերունդների ուսերին։ Մենք խոսում ենք այն 10 տարիների մասին, վերջին 10 տարիների մասին, որոնց ընթացքում մեր ՀՆԱ-ն չի աճել ընդհանրապես։ Մենք խոսում ենք այն վերջին 10 տարիների մասին, որոնց ընթացքում Հայաստանի բնակչությունը Սերժ Սարգսյանի պաշտոնավարման օրոք առաջին անգամ հայոց պատմության մեջ խաղաղ պայմաններում պակասել է 400 000 մարդկանցով, իսկ արտագաղթի տեմպը հասել է 50 000 տարեկան։ Այս տարվա վերջին տարվա արդյունքները չգիտեմ ամփոփել են թե չէ, բայց նախնական պատկերը դա էր։ Այսինքն մենք խոսում ենք այն 10 տարիների ընթացքում, երբ որոնց ընթացքում Հայաստանը ոչ միայն չի զարգացել, այլ շարունակվել է
խեղդվել այս մաֆիոզ կառավարման այս պայմաններում եւ երկիրը շարունակել է քանդվել, շարունակել են կորցնել մեր երկրի պաշտպանակությունը, կորցրել ենք դիրքեր ապրիլյան պատերազմում, կորցրել ենք հարյուրավոր զինվորների կյանքը։ Այս 10 տարիների մասին է, չէ՞ խոսքը։ Իսկ ինչ է Սարգսյանը, Արմեն Սարգսյանը չգիտի, թե այլ ենթատեքստ կա նրա այս ձեռքերում։ Դե գիտեք, ի վերջո եկեք չմոռանանք, որ այդ 10 տարիների ընթացքում նաև տեղի են ունեցել բազմաթիվ կեղծիքներ եւ նախագահական ընտրությունների եւ պարլամենտական ընտրությունների եւ սահմանադրական հանրակրթվեի, որոնց հետևանքով ի վերջո Արմեն Սարգսյանը դարձել է այսօրվա Հայաստանի թեկուզ եւ դատարկ այդ պաշտոնի զբաղեցնողը։ Այդպես որ բնականաբար ինքը պետք է 10 տարվա մասին բավականին լավ արտահայտվի։ Իսկ գուցե Սերժ Սարգսյանը չի հեռանում եւ Արմեն Սարգսյանը գիտի դրա մասին։ Եվ իդեպ Արմեն Սարգսյանի այդպես դրական արտահայտվելը արտահայտելու մասին ցույց է տալիս, հաստատում է մեր այն տեսակետը, որ իրականում ով էլ ներ այդ պաշտոնում նշանակվելուց հետո, ես հատուկ եմ ասում նշանակվելուց, այլ ոչ թե ընտրվելուց հետո, որտեղ ոչ ընտրություն տեղի չունեցել, ուղղակի Սերժ Սարգսյանը նշանակել է Արմեն Սարգսյանին Հայաստանի նախագահ իր կողմից ընդունված համառությամբ։ Ով էլ լիներ, պաստորեն նա լինելու էր Սերժ Սարգսյանի կողմից նշանակված մարդ եւ չէր կարող նրա դեմ ըմբոստանալ կամ ինչ-որ անկախ քաղաքականություն տանել, հասկանում եք։ Այս ամեն ինչը դրա հաստատումն է։ Իսկ երկար տարիներ իրար հետ սերտորեն աշխատելու մասին այդ հայտարարությունը, դե աշխատել են, մենք էլ ենք աշխատել։ Չէ, նկատի ունի դեռ աշխատելու են։ Դեռ աշխատելու են քանի տարի։ Ինչքան ես գիտեմ, այս նոր համառությամբ 7 տարի կարող է լինել նախագահը մեկ ժամկետ ընդամենը եւ դրանով ավարտվում է ամեն ինչ։ Ես նկատի ունեմ, գուցե նա գիտի, որ Սերժ Սարգսյանը մտադիր է վարչապետի պաշտոնում առաջադրվել։ Այս հայտարարությունը դրա մասին է, իմ հարցը։ Իսկ դա որևէ մեկի համար գաղտնիք է, դա վաղուց պայմանավորված բաներ են։ Իսկ ինչ է Արմեն Սարգսյանը միամիտ մարդ ու տեղ դնում։ Կամ անգամ մեր փողոցում դե պաշտոնական առաջադրում չի եղել։ Մեր պարոն Զուրաբյան։ Մեր երկրի փողոցերում հանրապետականները պնդում են, որ չեն քննարկել այդ հարցը։ Ցանկացած տաքսիստ գիտի, որ Սերժ Սարգսյանը պիտի դառնա վարչապետ, դա ինչ որ մեկի համար գաղտնիք է։ Պարոն Զուրաբյան, եթե Սերժ Սարգսյանը կամ կներեք, հարցը ավելի այսպես sens դնեմ։ Իսկ ինչի համար էս բոլոր կեղծիկները արվում։ Եթե Սերժ Սարգսյանը գնացող նախագահ էր, եթե ինքը չի մտածում, որ պահպանի իր իշխանությունը, իր սեփականությունը, իր մոնոպոլիաները Հայաստանում, ինչի համար էր կեղծում ընտրությունները, ինչի համար էր ծեծում ցուցարարներին, ոստիկանության ուժային այդ միջոցներով, ինչու էր դա անում, այդ ամեն ինչու էր արվում, որ հիմա թողնի հեռանա։ Պարոն Զուրաբյան, եթե Սերժ Սարգսյանը դառնա վարչապետ, Արմեն Սարգսյան, Սերժ Սարգսյան հակասություն հնարավոր համարում եք, երբ նախագահի լիազորությունների կրճատման մասին ազատությունը հարց էր ուղղել Արմեն Սարգսյանին, նա ասել էր, կարելի է ղեկավարել կառավարելով եւ կարելի է ղեկավարել առաջնորդելով։ Կառավարման համար լծակներ են պետք, իսկ առաջնորդելու համար գաղափարով, ծրագիր, տեսլական։ Այսինքն, եթե ես ճիշտ եմ թարգմանում Արմեն Սարգսյանին, ինքը ասում է, որ գիտեք, ես էլ լծակներ չունեմ, այո, ընդունում եմ, որ բացարձակապես իրավազուրկ մի պաշտոն է, լծակներ չունեմ, բայց քանի որ ունեմ, չգիտեմ, խելք, խարիզմա, գրագիտություն, հազար մի բան, որ մարդկանց վրա ազդում են, ես կարող եմ դա օգտագործել ժողովրդին առաջնորդելու նպատակով։ Գիտեք, կան պատմական օրինակներ, երբ որ մարդիկ դարեր, բայց այդ մարդիկ տարիներ շարունակ պայքարել են նման վստահություն ժողովրդի մոտ ստանալու, ասենք Մանդելան, Գանդին եւ այլք։ Իրենք տասնյակ տարիներ անցկացրել են բանտերում, պայքարել են իրենց ժողովրդի իրավունքների համար։ Արմեն Սարգսյանը նման ուղի չի անցել, չեմ ասում ցավոք,
ես չեմ ցանկանում, որ ինքը զրկված լիներ ազատությունից ապօրինաբար, բայց չկա նման բան, իսկ ձեռք բերել հնարավոր չի, կներեք, միայն ոքե շնչող գրագետ խոսքը, դա դեռ որևէ խնդիր երբեք չի լուծել, նաև պետք է լինեն գործողություններ, պետք է լինեն կոնկրետ անցած ճանապարհ, նման բան ես չեմ տեսնում, և ավելին ձեզ ասեմ, ինչ եք կարծում, Սերժ Սարգսյանը այսքան երկար փնտրել է և մատը դրել է Արմեն Սարգսյանի համար, վրա, ինչու համար, ինչն է, ինչով է նա ղեկավարվել, շատ պարզ բանով, իրեն պետք է մի մարդ, որը որևէ մարտահրավեր իր համար չներկայացնի, բայց ես մի բան էլ ասեմ, միգուցե այս դատողությունները անարդար են, այն ինչ որ ես ասացի, և եթե այդպես է, մենք շատ շուտով կտեսնենք Արմեն Սարգսյանի քայլերը ուղված այս կլանային, այս մաֆիոզ մոնոպոլիստական կառավարման համակարգի ապամոնտաժմանը, մենք այդ քայլերը շատ արագ կտեսնենք, եթե այդպես է, ուրեմն եթե այդպես է, իմացեք Հայազգային կոնգրեսը առաջինն է ծափահարելու, առաջինն է գնահատելու դա, և ամեն ինչով կաջակցի և կօգնի, բայց ասում եմ, մենք նման զարգացմանը հավատալու ոչ մի հիմք չունենք։ Պան Զուրաբյան, ազատության հետ զրույցում մի անգամ ասել եք, Արմեն Սարգսյանի լուսավոր դեմքը որևէ բան չի փոխի, Սերժ Սարգսյանը… Անգամ ասել եմ, անգամ լուսավոր դեմքը… Անգամ, այո, լուսավոր դեմքը ոչ մի բան չի փոխի, Սերժ Սարգսյանը շարունակելու է մնալ Հայաստանի դիկտատորը։ Կարծիք եք հայտնել, թե մնում է ժողովրդավարական շարժման ուղին։ Հիմա Սերժ Սարգսյանի վարչապետության դեմ պայքար մղողներ կան, Նիկոլ Փաշինյանը, գիտեք, քաղաքացիական պայմանագրով, մերժիր Սերժին, հանուն Հայաստան պետության ճակատի նախաձեռնությունները, ՀԱԿ-ը հնարավոր է իր աջակցությունը հայտնի այդ պայքարին։ Չէ, դուք նկատի ունեք, որ կոնկրետ այսօր ինչ-որ միջոցառումների խնդիր կա, որովհետև պայքարող Սերժ Սարգսյանի դեմ եղել են բազմաթիվ մարդիկ, հազարավոր մարդիկ, և 2008 թվականին, 11 թվականին, 2013 թվականին… Չէ, ես նկատի ունեմ այդ պահին Սերժ Սարգսյանի հնարավոր վարչապետության դեմ պայքար է ծավալվել։ Կոնկրետ մարդկանց կողմից կազմակերպված միջոցառումների մասին է խոսքը, ես ձեզ մի անգամից ասեմ, մենք մեր դիրքորոշումը այդ նախաձեռնությունների վերաբերյալ հայտնել ենք, և ես չեմ ցանկանում կրկնվել, ինչու, շատ պարզ պատճառով, որովհետև մենք չենք ցանկանում որևէ կերպ խանգարել, լինի դա խոսքով, վերաբերմունքով կամ որևէ այլ պահվածքով այդ նախաձեռնություններին, բացարձակապես, և մենք դա չենք անելու։ Դուք քննադատությունը նկատի ունեք։ Ես դրա համար եմ ասում, որ մենք մեր դիրքորոշումը ասել ենք, ձեր քննադատական դիրքորոշումը, անունը ինչ ուզում եք դրեք, ես կասեի իրատեսական որ դիրքորոշումը, և չեմ ցանկանում կրկնել դա կամ նորից ասել կամ ընդհանրապես որևէ վերաբերմունք հայտնել այդ նախաձեռնությունների վերաբերյալ, հենց այդ պատճառով, չխանգարելու։ Կարծիք չեք հայտնում, վերաբերմունք չեք արտահայտում, իսկ աջակցություն արտահայտելու կարող է այդպիսի իրավիճակ լինի, որ Հայազգային կոնգրեսը նրանց իրենց աջակցություն ունեն մեր հասարակության բոլոր տարերին, ովքեր Սերժ Սարգսյանի դեմ պայքարել ես, ավելի ճիշտ ոչ թե Սերժ Սարգսյանի, Սերժ Սարգսյանը ինչ-որ մի անձնական վիրավորանք չի հասցրել, որ իր դեմ պայքարենք, պայքարում ենք ամբողջ համակարգի դեմ, որը մարմնավորված է այսօր Սերժ Սարգսյանի մեջ, և պայքարում ենք այն բանի դեմ, որ ինքը պահպանի իր անձնական իշխանությունը, բոլոր հասարակական տարերին, ովքեր անկեղծ պայքարում են այդ ուղղությամբ, բնականաբար մենք աջակցում ենք, աջակցելու ենք, և նաև առաջնորդելու ենք։
Այսինքն դուք հնարավոր է մի օր ազատության հրապարակի հարթակում այդ ուղեք։ Իսկ ինչի՞ պետք է մենք 88 թվականից ազատության հրապարակում ենք տարբեր process-երում եղել, ինչի՞ պետք է մենք հանկարծակի փակենք մեր համար ազատության հրապարակի մուտքը։ Դա մեր ստեղծված հրապարակն է, կներեք։ Ազատության հրապարակ, նկատի չունեմ այդ ճարտարապետական կառույցը։ Ես նկատի ունեմ այն գաղափարական նշանակությունը, որ այդ ազատության հրապարակը ունի։ Դա մեր Ղարաբաղյան շարժման ստեղծված ազատության հրապարակն է։ Միչև Ղարաբաղյան շարժման նա կոչվել է թատերական հրապարակ։ Պետք է ամեն ինչ անել, որ նա թատերական չդառնա նորից։ Մենք իհարկե ինչի՞ մենք մեր ստեղծած ազատության հրապարակից հրաժարվենք։ Ազատության հրապարակը միշտ լինելու է մեր ժողովրդի ոգեշնչման, ապստամբության եւ հաղթելու կամքի հավաքատեղին։ Դա միշտ է լինելու է։ Ես նկատի ունեմ առաջիկա օրինակ օրերին, եթե ազատության հրապարակում Սերժ Սարգսյանի հարավոր վարչապետության դեմ պայքարվում է, առաջիկա ցույցեր լինեն այնտեղ միջոցառումներին եւ նախաձեռնություններին, ես արդեն մեր ասելիքը ասել եմ եւ նորից եմ պնդում, չեմ ցանկանում որևէ բան ասել, որը կխանգարի այդ նախաձեռնությունների կազմակերպիչներին։ Ես նրանց հաջողություն եմ մաղթում։ Բայց այնուհանդերձ, եթե անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, պարոն Զուրաբյան, որ 7 օր իշխանությունը փողոցում գցած է լինելու խորհրդարանը падգամավորների տները շրջափակելու սցենար է Փաշինյանը ներկայացնում, որ անհնար լինի վարչապետ ընտրել, սա պայքարի, այսպես, շանս չէ՞ համարում։ Գիտեք, ես այսպես կպատասխանեմ, նորից ելնելով չխանգարելու մոտիվացիայից, բոլորը, ովքեր հավատում են դրան, այդ ձևակերպմանը, որ իշխանությունը գցած է փողոցում, պարտավոր են լինել ազատության հրապարակում։ Դուք չեք հավատում։ Ես հուսով եմ, որ դուք ինքնուրույն կարակ այդ եզրակացության դա։ Ես չեմ կարող ինքնուրույն ձեր մտքերը կարդալ, ես ընդհանրապես հարցեր եմ տալիս ֆորմուլա։ Ես կարծում եմ, որ դուք ունեք այդ ունակությունը։ Խնդրում եմ ասել այո թե ոչ, հավատում եք թե ոչ։ Ես շատ լավ ասացի։ Ես չեմ կարծում, որ մնացել է որևէ մեկը, որ դեռ չի հասկացել իմ ասածը։ Լավ, եւ եթե այդ հնարավորությունը բաց է թողնում, պարոն Զուրաբյան, շարունակելով այս թեման, ավարտելով, այսպես ասեմ, ընդդիմության ժողովրդի մոբիլիզացիայի համար դուք ինչ այլ հնարավորություն եք տեսնում։ Չէ, այդտեղ առանձնապես խորելու անհրաժեշտություն էլ չկա, որովհետեւ մենք ընդհանրապես քաղաքական ուժի առաքելությունը տեսնում ենք ժողովրդին առաջնորդելու մեջ։ Դա է քաղաքական ուժի։ Մեկ-մեկ այդ բաները հնչում են՝ միանալ, չգիտեմ, լինել ժողովրդի կողքին եւ այլն։ Ես այդ բաները չեմ ընդունում։ Ես կարծում եմ, որ քաղաքական ուժը, դա քաղաքական ուժը միայն մեկ առաքելություն ունի՝ առաջնորդելու ժողովրդին։ Ցանկացած քաղաքական ուժ, մեկը լավ է կատարում այդ առաջնորդությունը, այդ առաքելությունը, մյուսը վատ է կատարում, բայց եթե դու համարվում ես քաղաքական ուժ, ու պետք է առաջնորդես ժողովրդին։ Քաղաքացական ակտիվիստները կարող են բաղկի ակցիաների մասնակցել, անկախ նրանից դրանք ինչ հետևանքներ են ունենալու, բայց քաղաքական ուժը պետք է առաջնորդի ժողովրդին, հասարակությանը։ Եվ մենք ունենք շատ մեծ փորձ դա անելու, եւ վստահ եմ, որ անելու ենք դա նաեւ ապագայում։ Իսկ եթե հարցում եք, իսկ երբ կլինի, ոնց կլինի, էլի շատ բարձ պատասխան ունի։ Մենք համարում ենք, որ ամեն ինչ ցանկացած առաջնորդման փորձ պետք է հիմնված լինի լուրջ քաղաքական process-ի վրա։ Հիմա դա ոչ թե քաղաքական process-ի, այլ լուրջ քաղաքական process-ի վրա։ Ընտրություններ են, հանրակրվեր է, չգիտեմ, նմանատիպ, այսինքն ինչ է նշանակում քաղաքական process։ Քաղաքական process նշանակում է մի գործընթաց, որը թույլ է տալիս
հենց այդ գործընթացի գործիքների բերումով մոբիլիզացնել ժողովրդին։ Հիմա այդպիսի իրավիճակ չէ, պարոն Զուրաբյան։ Հիմա նորից դուք տանում եք այն դաշտը, որտեղ ես չեմ ուզում որևէ ժխտողական բան ասել։ Հասկացեք, ես իսկապես կաշկանդված եմ չխանգարելու այդ ցանկությանը։ Ես չեմ ցանկանում, որ իմ որևէ ասած խոսք բառ։ Լավ, դուք չեք խոսում քաղաքացիական պայմանագրի մերժիր Սերժի կամ մյուս նախաձեռնության քայլերից։ Դուք ինչու այս պրոցեսը չհամարեցիք այդպիսի առանցքային հայազգային կոնգրեսը, որպեսզի ժողովրդին մոբիլիզացնելու վերակադրման պրոցեսը մենք համարել ենք ամենաառանցքային խնդիրը եւ մարտահրավերը Հայաստանի համար։ Դա էր պատճառը, որ 2014 թվականից մենք խոսում ենք դրա մասին։ Դա էր պատճառը, որ մենք կազմակերպեցինք բարգավաճ Հայաստանի եւ ժառանգության հետ այդ երիակի պայքարը, որը զանգվածային մեծ ցույցերի բերեց։ Որովհետեւ մենք կանխատեսում ենք այս ամենը։ Մենք գիտենք, որ դրա դեմը պետք է առնել, եւ մենք շատ ռեալիստական ծրագիր ունենք, որովհետեւ այն մարդկանց քանակը, որ մենք հանեցինք 2014 թվականին, 15 թվականին, դա բավարար էր, որ մենք կարողանայինք այդ գործընթացի դեմն առնել։ Ուրիշ բան է, որ ցավոք սրտի գիտեք այդ process-ը ինչպես ընթացավ, բարգավաճ Հայաստանի առաջնորդների հետ ինչ արեցին, ինչպես հնազանդեցրեցին եւ այլն եւ այլն, այսինքն այդ, բայց անգամ երբ որ մենք մնացինք միայնակության մեջ, մենք միևնույնն է շարակեցինք այդ կռիվը, որովհետեւ սահմանական հանրակվեր եւ դա ի վերջո մի process է, որտեղ պետք է ժողովուրդը գնա քվեարկի, եւ մենք առաջնորդեցինք ոչի ընդրարշավ, եթե հիշում եք։ Մենք եւ միայնակ ենք։ Մենք միայնակ ենք, մենք առաջնորդեցինք ժողովրդին կարևոր ցավոք միայնակ այն ճակատամարտերում, որոնք վճռորոշ էին գործընթացի համար։ Հիմա այս հասկացանք, լավ, Սերժ Սարգսյանը նաև այն ուժերի օգնությամբ, ովքեր դուրս եկան պայքարից կամ անգամ մեզ հարվածներ հասցրին այն ժամանակ, այդ բոլոր ուժերի օգնությամբ Սերժ Սարգսյանը կարողացավ ի վերջո իր չարամիտ այս ծրագիրը իրականացնել։ Եհա, բայց ո՞նց նշանակում, որ Հայաստանը դրանով պրծավ։ Բնականաբար դեռ լինելու են շատ լուրջ process-ներ։ Ի վերջո, ես ձեզ ասեմ, այս վիճակը չի կարող այսպես շարունակվել։ Ժողովրդը ճիշտ է ապաթիայի մեջ է, ճիշտ է հենց այդ երկու գործընթացներով, սահմանական հանրակրթվեի կեղծումով եւ ազգային ժողովի ընտրությունների կեղծումով հայտնվել է շատ ծանր անտարբերության, ապաթիայի, արտագաղթելու ցանկության մեջ massական։ Բայց դա այդ ամենի չէ, ժամանակավոր բնույթ է կրում։ Կարելի ասել, որ ՀԱԿ-ը հաջորդ խորհրդարանական ընտրություններին է պատրաստվում։ Բացարձակապես ոչ։ Ես նորից եմ ասում, ժամանակավոր բնույթ է կրում ժողովրդի այս անտարբերությունը։ Դա անցնելու է։ Մեր ժողովուրդը չի, որ երկարատև դեպրեսիայի մեջ ընկնի եւ այլևս ոտքի չկանգնի։ Դա լինելու է։ Դա լինելու է։ Ու այդ ժամանակ մի ոպե չկասկածեք, որ կլինեն ոչ վճռական գործողություններ նաեւ հայազգային կոնգրեսի կողմից իրավիճակը սրընթաց փոխելու ուղղությամբ։ Այս պահը դուք առանցքային չհամարեցիք, որ այդ գործողությունները չեք ձեռնարկում։ Քանի որ ես նորից պետք է չխանգարելու ռազմավարության շրջանակներում պատասխանեմ, ես պետք է ասեմ, որ ես կոչ եմ անում, ես չեմ ուզում որևէ մեկի հավատը սասանվի կամ բադրամար որևէ բան չեմ ասելու այդ ուղղությամբ։ Ի վերջո ասում եմ կարող եմ ասել։ Ինչ ձեզ համագործակցելու առաջարկ եղել է այս նախաձեռնությունների կողմից։ Բայց ես դրա մասին բաց խոսել եմ, Արմեն Մարտիրոսյանը այցելել է եւ մենք խոսացել ենք։ Փաշինյանը կապ հաստատել է։ Ոչ։ Այսինքն այդ խոսակցությունը կա եւ դա շարունակվում է։ Ես չեմ կարծում, չեմ համարում, որ դա փակված է։ Դուք փակված չեք համարում այդ հարցը։ Իհարկե, քաղաքականությունը ինչ պիտի բացառենք ինչ որ բաներ։ Ի վերջո հիմա կարող եք, ես 100 անգամ նույն բանը ասում եմ, կարող եմ մենք իրատեսական այդ ձևակերպման մեջ կարող է սխալվում ենք։ Կարող է այն ինչ որ մենք անիրատեսական ենք համարում,
իրականում իրատեսական է։ Այսինքն կանխել է Սերժ Սարգսյանի հնարավոր երրորդ պաշտոնավարումը կամ իրատեսական համարը։ Եկեք հստակ այս բառերը շատ հստակ դրենք։ Սերժ Սարգսյանը վերարտադրված է հանցավոր ճանապարհով, բայց վերարտադրված է։ Այլ հարց է, որ դա չի խանգարում այս ժողովրդին այդ հարցը երբևէ բարձրացնել նորից, ոչ թե վերարտադրման գործընթացը կանխելու, որովհետև կանխելու բան չկա արդեն, ինչ որ երբ որ կարելի էր կանխել, մենք ամեն ինչ արեցինք, այլ Սերժ Սարգսյանի իշխանությունից քշելու գործընթաց, դա լրիվ այլ բաներ են։ Ինքը, այսինքն, այնպես չէ, որ Սերժ Սարգսյանը իշխանությունից հեռացել է, ինքը այնտեղ է, այո։ Այսինքն դուք շփումներ ունեք այնուհանդերձ։ Ինչ շփումներ։ Հանուն Հայաստան պետության ճակատի նախաձեռնության հետ։ Դե ես ասում եմ, կա անգամ ասում եմ, թե ում միջոցով են խոսում։ Արմեն Մարտիրոսյանի, այո, դրա համար եմ ասում։ Մարտիրոսյանի հետ մենք այս բաների մասին զրուցել ենք, խոսել ենք, եւ ես նորից եմ ասում, ոչինչ այդպես չի կարելի բացառել կատեգորիկ ձևով։ Ավելին, մենք մաղթում ենք հաջողություն։ Մաղթում ենք հաջողություն։ Պանզուրաբյան, ահա։ Եվ ամեն ինչ անելու ենք, որ գործընթացին հավատացողների հավատը չկոտրվի։ Պանզուրաբյան, եւ շատ կարճ, ՀՀԿ-ն բողոքի ակցիաների պատճառով, ինչ եք կարծում, հնարավոր է մտքափոխվի եւ Սերժ Սարգսյանին վարչապետի թեկնածու չառաջել։ Գիտեք, ես արդեն զարմանում եմ ձեր վարպետության վրա, որ դուք պաստորեն նույն հարցը տարբեր ձևերով բերում եք այդ նույն հարցադրմանը, ես արդեն պատասխանել եմ այդ հարցին։ Սերժ Սարգսյանը կհեռանա, եթե տեսնի 100 հազարավոր մարդիկ, ամբողջ ժողովուրդը ելած փողոցներում, ինչպես նաև կհեռանար ցանկացած այլ իշխանավոր, որովհետև երբ որ ստեղծում է մի վիճակ, որ գետինը վառվում է ձեր ոտքերի տակ, դուք պետք է հեռանաք, այնպես որ… Իսկ առաջադրելու մտադրությունից հանրապետականը կարող է հրաժարվել։ Մենք այդ, երբ որ լինի այդ նման գործընթաց, երբ որ ժողովուրդը ձերբազատվի այն անտարբերության, մի քիչ էլ ընկճվածության այն վիճակից, որի մեջ հայտնվել է, այդ դեպքում բնականաբար շատ հաջող կարելի է կազմակերպել լուրջ քաղաքական գործընթացներ։ Դուք առաջադրվելու մտադրության մասին եք խոսում, առաջադրելու մտադրության հանրապետականը, որ հանրապետական հրաժարվի առաջադրելու։ Հանրապետականը այդ հարցը վաղուց լուծել է և վաղուց իրականացրել է։ Ես նորից եմ խոսում, խոսքը պետք է գնա ոչ թե Սերժ Սարգսյանի վերարտադրությունը թույլ չտալու մասին, որովհետև այդ գործընթացը ավարտված է վաղուց, խոսքը պետք է գնա Սերժ Սարգսյանին իշխանությունից քշելու գործընթացի մասին։ Այդ պետք է մենք հասկանանք, որ ձևակերպ չի կարելի վաղուց լուծված հարցը… Այսինքն կանխել հնարավոր չի ձեր կարծիքով։ Կանխել հնարավոր է, հնարավոր է 15 թվականին ազգային ժողովրդությունների… Չէ, այսինքն ինչն ես կանխում, իրենց որոշումը վաղուց ընդունվածն է, ընդունված է, Սերժ Սարգսյանը իշխանության մեջ է, այ իրան քշել կարող ենք թե չէ, դա արդեն ուրիշ հարց է, եկեք քննարկենք, այսօր ժողովուրդը պատրաստ է իրեն քշելու, միգուցե Շնորհակալ եմ զրույցի համար, հիշեցնեմ Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանի հետ էի զրուցում։